Որ թվականին վերջնականապես հաստատվեցիք Հայաստանում, ընտանիքով էիք։ Ես Հայաստանը մեկի առաջի անգամ այդ առաջի երկրորդ հանդիպումներից 1988 թվականի երկրաշարժից հետո Բրիտանիայում մենք ես այն ժամանակ արդեն ապրում էի Անգլիայում, նոր էի սկսել, սկսեցինք հիմնադրեցինք մի հատ Հայաստանի օգնություն, անգլերենով Aid Armenia բարեգործական կազմակերպությունը, եւ առաջի տարվա ընթացքում $8 միլիոն դրամ հավաքեցինք անգլիացիներից, ոչ թե հայերից, որպես օգնություն Հայաստանին, հետո Վանաձորում կառուցեցինք մանկական Նարեկ մանկական հիվանդանոցը, կահավորեցինք եւ այլն, դա ուրիշ խնդիր է, բայց առիթը եղավ, որ այդ ժամանակ արդեն սկսենք, որ մենք երբ որ դրամը հավաքեցինք, ես երկու հոգի մեր կազմակերպությունից հետո Հայաստան տեսնելու ինչ կարող ենք անել օգնելու, որտեղ կարևոր կարիք կա։ Բավական մեծ հետազոտություններ արեցինք, մարդկանց հանդիպեցինք, ծանոթացանք համակարգին մի քիչ ավելի մոտից եւ որոշեցինք, որ առողջապահության համար ամենակարևոր բանը մանկական հիվանդանոց հատկապես կառուցելն է։ Այդ գործարցի այնպես որ ես գնացել եմ եկել եմ Հայաստան 1989-ից 88-ին մեր օգտակայանում Լոնդոնում, երբ որ մեծ պահեստ տեղ էին հատկացրել, որ մեր ապրանքներ ուղարկենք Հայաստան, մենք մեկ ամսվա մեջ 1400 տոննա դեղորայք, հագնելիք, ուտելիք, բժշկական սարքավորումներ ենք ուղարկել Հայաստան, ինքնաթիռով ուղղակի Լոնդոնից Երևան։ Ռուսլան օդանավները Aeroflot-ի գալիս էին Լոնդոն նստում, մենք լցնում էինք օդանավը գալիս էինք Երևան, օդակայանում դատարկում նստում հետ գալի Լոնդոն։ Այդ ժամանակվանից իմ ոտքս ավելի բացվեց Հայաստան, հետո երբ որ մի քիչ արդեն գործերը հունի ընկան, ես եկա տեսնեմ մեր ուղարկած օգնությունը ինչ է եղել։ Դժբախտաբար օգնության մեծ մասը պահեստավորվել էր եւ մնացել էր պահեստում։ Ես առանց ոչ ոքի խոսելու ասի այդ ապրանքը մենք ենք ուղարկել մերն է, մենք կբաժանենք։ Դիմեցի իմ ազգականներին, համալսարանականներին, որ մեր 20-25 հոգու ուսանող գտնենք, որ մեքենավ բեռնատար վարել է կարող, մենք բեռնատարներ վարձենք, ըստ ինչ որ ունենք ուտելիքը, հագնելիքը եւ հատկապես դեղորայքը, լցնենք ավտոները, քշեք, որ քաղաքը հասնեք, ընդ բաժանեք։ Եվ այդ գործն մենք արեցինք մոտիկից տեսնելով ավելի ժողովրդին, հանդիպելով ժողովրդին։ Անկախությունից հետո եկաք արդեն։ Այո, դրանից հետո անկախությունը եղավ, անկախություն սկսեցինք, կինս հոգեբան է եւ հոգեբանական օգնության շատ մեծ կարիք կար, խորհրդատվական օգնություն, ոտքի հոգեբուժ, հոգեբան։ Եվ տեսանք Հայաստանում ասին նման բան գոյություն չունի, հոգեբանական խորհրդակցական կազմակերպություններ եւ այլն։ Կինս որոշեց, որ պետք է համալսարանում հոգեբանություն ավարտածներից 20 հոգու վերցնի եւ տրեյնինգ տա հոգեբանական։ Երկու անգլիացի մասնագետ էինք բերում, տարի 3 տարի այդ գործը արել ենք, մի քանի ամիս մնում էին այստեղ, այդ 20 հոգու հետ պարապում էին, այդ 20 հոգին հետո մի մասը իհարկե արտասահման գնացին դրանցից, բայց այդ մնացած 10-15 հոգին իրենք այսօր դարձել են հոգեբան կրթող դաստիարակողներ։ Եվ այդ կապեց մեզ ավելի, որ պարտադրված տարվա մեջ քանի ամիս արդեն 89-90 թվականից մենք այստեղ էինք։ Հետո այդ մեր երկու ամիսը մտածեցիք, որ միևնույն է այստեղ եք, ինչի տուն չունենանք։ Երկու ամիսը, որ երկու տարի որ անցավ, մտածեցինք, որ այս հոգեբանական աշխատանքներ կինս էլ հոգեբան, քանի հոգեբաներ, կլիենտներ էր տեսնում, տեղ չուներ, հորաքրոջս տանը մեզ սենյակում առանձնանում էին մտեղյալ, մտածեցինք մի հատ բնակարան գնել, 94 թվականին մի հատ բնակարան գնեցինք, որ մենք տեղ ունենանք այդ գործը անելու համար ուղղակի։ Դե 94 թվականից մենք տարին առաջի երթին մի 2-3 ամիս էինք ստե, հետո մենք 2 քանի տարի հետո արդեն դարձավ 6 ամիս։ 6 ամիս հետո վերադառնում ենք Լոնդոն, տեսնում ենք մեր բակը դարձել է անտառ, եւ 3 հոգի տևում էր մինչեւ մարտ էինք բերում հատ հավաքում կտատում այդ ճյուղերը, ծառերը եւ այլն, որ կարողանանք մեր կարգի բերել մեր կյանքը։ Տեսանք, չէ, դա անելու բան չի, ճիշտ բան չի, քանի որ մենք Հայաստանում ենք շատ ավելի հանգիստ ենք զգում ենք ամենակարևորը մեր հողի վրա։
Եթե ուզես գալի փողոց, եթե պակասություն ունի, դու պիտի շտկես այդ պակասությունը, ոչ թե հադիմ ես քաղաքապետին։ Այնտեղ էլ մենք օտար էինք, մեզի ճիշտ է, ամեն ինչ իրավունքները հավասար ունես, բայց երբ որ մտնում ես օտար акցենտով ես խոսում, արդեն մտածում են, դե սա օտար է, սա կարևոր չի սրա ասածը։ Իսկ քո երկրում քո հողի վրա կարևոր է։ Քո երկրում շատ տարբեր է։ Գիտեք 80 թվականին, որով ենք երներով եկանք Հայաստան, մնում էինք այն ժամանակ Արմենիա հյուրանոցներ, նկողում դե բար կար տուրիստների համար, որ խմիչքը դոլարով շատ էժան էր մեր համար։ Գիշերներ դուրս ենք այլ փողոց քայլում ենք ժամ 1-ից 2-ից հետո։ Երկրորդ գիշերներ դուրս եկան քայլելու ընկերս Հախնազարյան Արմենը ճարտարապետ անունը կարող է լսած լինեք, որտեղ ամբողջ կյանքը դրել է հայ ճարտարապետության վրա։ Դուրս ենք փողոցում նայած ասավ ասֆալտի փողոցը ճակճկած է, ինչպես կարելի է, ինչու չեն նորոգում այդ բանը։ Մի երկու տեղ ասենց բաներ ասած մայթին ես անկյունը քանդված է բանը։ Ասի Արմեն մոռացել ես Պարսկաստանը, այնտեղ ուղիղ ճանապարհ մայթ չկար, ուղիղ ասֆալտ չկար, ամեն ինչ կոտրտված ջարդված է։ Ասում դες նրանց դերս մերն է, մերը լավը պիտի լինի։ Այդպես այդ ձևով էինք մենք մտածում որ պես պիտի լինի, որ մերն է հետո։ Որ մերն է պիտի ուրեմն ավելի լավը լինի, ավելի լավը պիտի անենք։ Եվ մենք արդեն 10 քանի տարի առաջ որոշեցինք մեր ունեցվածքը Լոնդոնում աստիճանաբար ձերբազատվել դրանից, գալ հաստատվել Հայաստանում, քանի որ մենք այստեղ մի գործ ենք անում, որ կարևոր է մեր տեսակետից։ Կինս հոգեբանական ծրագիրներ է անում, հետո մեր ընկերներից մեկին համոզեցինք հոգեբանական կենտրոն պատրաստեց Դավիթաշենի կամուրջի վրա, Տանկյունում, դրսում։ Շատ մեծ աշխատանք է կատարում եւ հոգեբաններ 10 հոգեբան է աշխատում ընդեղում չունևորներին անվճար ունեցողներից դրամ են վերցնում եւ այլն ունևորներից Գանք քարտեզագրությանը Հրաշալի Պարոն Գալչյան, քանի լեզու գիտեք միջանկյալ մի հարց Շատ չէ հայերեն անգլերեն ուրեմն պարսկերեն շատ լավ գիտեմ ռուսերեն հասկանում եմ Գերմաներեն մի քիչ խոսում եմ, հասկանում եմ, նաև իտալերեն մի քիչ գիտեմ։ Վրացերեն էլ կիմանաք։ Չէ, այդ մեկը չգիտեմ։ Թուրքերեն էլ, այո, թուրքերեն էլ հանգիստ կարող եմ Պարսկաստանի արևելյան Թուրքիայի թուրքերենը, ոչ թե Ստամբուլի թուրքերենը, որ շատ զարգացած լեզու է ավելի։ Ասում են, որ շատ լեզուներ իմանալը, նաև ֆիզիկական ակտիվությունը ուղեղի առողջության համար է կարևոր եւ մարդուն երիտասարդ է պահում այս առումով ձեր տեսակետը եւ ես գիտեմ որ դուք ֆիզիկապես էլ պատրաստված եք եւ այս տարի էիք որ դահուկներով գնացել ու զարմացրել էիք այո ուրեմն ինչի մասին է առաջին հարցը լեզուների մասին է լեզուները ինձ շատ են օգնել իմ իմացած լեզուներս քանի որ ֆրանսերեն էլ հասկանում եմ եթե կարդալու բան լինի գերմանական ֆրանսիական գրականությունից կարողացել եմ օգտվել անգլիականը չեմ ասում պարսկական ամբողջ քարտեզագրական գրականությունից եւ արաբականն էլ նույնպես որաբերեն անունները բաները հանգիստ կարողանում եմ կարդալ արաբերենով եւ որոշ բաներն էլ հասկանում եմ որոշ սահմանափակ ծանոթ եմ լեզվին բայց շատ օգտակար է եղել ինձ որ տարբեր լեզուներով եմ ես կարողացել հետազոտություններս անձնապես անել ոչ թե թարգմանությունների միջոցով ուղղակի բնագիրները նայել կարդալ դա լեզուների տեսակետից թերևս օգտակար է եղել որ միտքդ ավելի բաց աշխուժ մնա